Ամփոփում է հորիզոնի գլխավոր թողարկումը։ Հայոց մեծ եղեռնից անցել է 109 տարի, բայց այսօրը շարունակում է մնալ ոչ միայն զոհերի հիշատակի ոգեկոչման, այլև արդարության պահանջի բարձրաձայնման օր։ Այնինչ կատարվեց 1915 թվականին, այդ օրերին կարող էր բնորոշվել միայն զանգվածային կոտորածներով, տեղահանությամբ ու բռնություններով։ Միայն տասնամյակներ անց հրեա իրավաբան Ռաֆայել Լեմկինը տվեց այդ ողբերգության բուն բնորոշումը՝ ցեղասպանություն։ Ընդհանուր հաշվումներով միայն 1915-ի Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած կոտորածներին զոհ գնաց 1.5 միլիոն հայ։ 2015 թվականին հայ առաքելական եկեղեցին սրբադասեց հայոց ցեղասպանության զոհերին։ Ամեն տարի այսօրը հազարավոր հայեր այցելում են Ծիծեռնակաբերդ հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Մինչ քաղաքացիների մեծ երթը Վաղարավոտյան հայոց ցեղասպանության հուշահամալիր է այցելել երկրի բարձրագույն ղեկավարությունը, ծաղիկներ խոնարել հուշակոթողի անմար կրակի մոտ։
Իսկ այժմ ներկայացնենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձը հայոց ցեղասպանության 150-րդ տարելիցի կապակցությամբ։ Այսօր մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության մեծ եղեռնի 1.5 միլիոն զոհերի հիշատակը, ովքեր 1915 թվականից Օսմանյան կայսրությունում սրի քաշվեցին հայ լինելու համար։ Այս մասշտաբային ողբերգությունը տեղի ունեցավ առաջին աշխարհամարտի տարիներին եւ պետականություն չունեցող, պետականությունը հարյուրամյակներ առաջ կորցրած պետականության ավանդույթ նստեության մոռացած հայ ժողովուրդն աշխարհակահաղական խարդավանքների ու սինխոստումների զոհ դարձավ, զուրկ լինելով առաջին հերթին աշխարհն ու նրանում գործող կանոններն իրեն հասկանալի դարձնելու ընդունակ քաղաքական մտքից։ Մեծ եղեռնը համազգային ողբերգություն եւ հոգեցնցում դարձավ մեզ համար, եւ առանց չափազանցության մեր սոցիալ-հոգեբանությունը կանխորոշող գործոն է։ Մենք այսօր էլ աշխարհը, մեր միջավայրը ինքներս մեզ ընկալում ենք մեծ եղեռնի հոգեցնցման տիրապետող ազդեցության ներքո եւ չենք հաղթահարել այդ հոգեցնցումը։ Սա նշանակում է, որ լինելով միջազգայնորեն ճանաչված պետություն, մենք հաճախ այլ երկրների միջազգային հանրության հետ հարաբերվում ու մրցակցում ենք հոգեցնցման վիճակում, եւ այս պատճառով երբեմն չենք կարողանում ճիշտ զատորոշել իրողություններն ու գործոնները, պատմական ընթացքներն ու կանխատեսվող հորիզոնները։ Գուցե նաև սա է պատճառը, որ մենք ստանում ենք նորանոր ցնցումներ հայոց ցեղասպանության հոգեցնցումը վերապրելով արդեն որպես ժառանգություն եւ որպես ավանդույթ։ Այս իմաստով չափազանց կարևոր եմ համարում մեծ եղեռնի ներքին հայեցումը։ Հայոց ցեղասպանության մեծ եղեռնի մասին խոսելիս մենք մշտապես հղում ենք անում արտաքին աշխարհին, խոսում արտաքին աշխարհի հետ, բայց մեր ներքին խոսակցությունն այս թեմայով այդպես էլ չի կայանում։ Ինչ պիտի անենք եւ ինչ պիտի չանենք, որպեսզի հաղթահարենք ցեղասպանության հոգեցնցումը եւ բացառենք այն որպես սպառնալիք։ Սրանք հարցեր են, որ մեր քաղաքական, քաղաքագիտական, գեղագիտական ու փիլիսոփայական մտքի քննարկման առանցքային առարկան պիտի լինեն, բայց մեծ եղեռնի փաստի հետ հարաբերվելու այսպիսի դիտանկյունը տարածված չէ մեզանում։ Սա հրամայական է, անհետաձգելի հրամայական, ու մենք պիտի գնահատենք մեծ եղեռնի եւ Հայաստանի առաջին հանրապետության հարաբերությունները։ Մենք պետք է մեծ եղեռնի ընկալումը հարաբերենք Հայաստանի հանրապետության, մեր ազգային պետականության կենսական շահերի հետ։ Մեծ եղեռնը հայրենազրկումը դատավճիռ չէ մեզ համար, որ պիտի կրենք որպես կորուսյալ հայրենիքի շարունակական փնտրտուք։ Մենք պետք է դադարենք հայրենիքի փնտրտուքը, որովհետև գտել ենք այդ հայրենիքը, մեր ավետյաց երկիրը, որտեղ կաթ եւ մեղր է հոսում։ Մեծ եղեռնի նահատակների ոգեկոչումը մեզ համար պետք է ոչ թե կորուսյալ, այլ գտնված եւ իրական հայրենիքը խորհրդանշի, իդեմս Հայաստանի Հանրապետության, որի մրցունակ, լեգիտիմ, մտածված եւ ստեղծագործ քաղաքականություններն են, որ կարող են բացառել կրկնություն։ Այլևս երբեք, մենք սա ուրիշներին չպետք է ասենք, այլ ինքներս մեզ, եւ սա ամենևին էլ մեղադրանք չէ ինքներս մեր հասցեին, այլ դիտանկյուն, որտեղ մենք միայն մենք ենք մեր ճակատագրի պատասխանատուն ու տնօրենը, եւ պարտավոր ենք ունենալ բավարար միտք, կամք, խորք ու իմացություն այդ պատասխանատվությունը մեր ինքնիշխան որոշումների ու ընկալումների դիտույթում կրելու։ Թող Հայաստանի Հանրապետությամբ մխիթարված ննջեն մեծ եղեռնի եւ մեր բոլոր մյուս նահատակները, եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստան ցեղասպանության 150-րդ տարելիցի կապակցությամբ հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Ապրիլի 24-ին մենք ոգեկոչում ենք եւ գլուխ ենք խոնարում 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում իրագործված հայոց ցեղասպանության նահատակների հիշատակի արչեվ։ 1915 թվականից սկսած երիտ թուրքական կառավարության իրականացրած մարդկության դեմ հանցագործության հետևանքով շուրջ 1.5 միլիոն հայ, այդ թվում երեխաներ, կանայք եւ ծերեր, սպանվեցին միայն իրենց ազգային պատկանելության հայ լինելու հիմքով։ Միլիոնավոր հայեր զրկվեցին իրենց սեփականությունից եւ պատմամշակութային ու հոգեվոր նյութական արժեքներից։ Հայության դեմ իրականացրած այս ոճրագործությունը հետագայում հիմք դարձավ ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու եւ պատժելու մասին միջազգային կոնվենցիայի սահմանման համար։ Ցավալիորեն, չնայած գործադրվող ջանքերին, ցեղասպանության շարունակական վտանգն աշխարում դեռ առկա է։ Արդեն 21-րդ դարում 2020-ից 23 թվականներին մենք ականատես եղանք հերթական էթնիկ զտման, քաղաքականության ու դրա հետ վանկներին 150 հազարից ավելի հայ պատերազմի, այլատյացության, ինքնության հիման վրա հանցագործությունների, պաշարման եւ բնակչության նկատմամբ պահաբեկման հետեւողական գործողությունների հետևանքով բռնի տեղահանվեց եւ ստիպված եղավ լքել իր պատմական հայրենիքը։ Հաշվի առնելով ժամանակակից աշխարհում ցեղասպանության ռիսկերն ու արձանագրվող դեպքերը, մարդու իրավունքների եւ միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումների բազմաթիվ այլ օրինակները, Հայաստանը միջազգային հարթակներում շարունակում է ակտիվ ներգրավվածությունը ցեղասպանության անցագործության դեմ պայքարում ջանքերի համադրման
Նոր ցեղասպանությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման եւ զոհերի իրավունքների պաշտպանության նպատակով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը գրառում է կատարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ։ Ֆրանսիան այսօր հիշատակում է 1915 թվականի հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը՝ վառ պահանջարդերի, տեղահանությունների ու հետապնդումների զոհերի հիշատակը։ Չմոռանանք, ֆրանսիացիներն ու հայերը հավերժ կապված են, գրել է Մակրոնը X-ի իր միկրոբլոգում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայոց ցեղասպանության տարելիցին հանդես է եկել ուղերձով, վերահաստատելով 20-րդ դարի սկզբին իրականացված ոչրագործությունը երբեք չմոռանալու խոստումը։ Այսօր մենք կանգ ենք առնում հիշելու մեծ եղեռնի հայոց ցեղասպանության ժամանակ կորսված կյանքերն ու վերահաստատելու երբեք չմոռանալու մեր խոստումը։ Դաժանության արշավը սկսվեց 1915 թվականի ապրիլի 24-ին, երբ Օսմանյան իշխանությունները Կոստանդնուպոլսում ձերբակալեցին հայ մտավորականներին և համայնքի ղեկավարներին։ Հետագա օրերի, ամիսների և տարիների ընթացքում 1.5 միլիոն հայեր տեղահանվեցին, կոտորվեցին կամ մահվան երթի դուրս եկան, ընդմիշտ կոտրված թողնելով ընտանիքներ ու հավերժ փոխելով սերունդներ։ Մինչ մենք սկում ենք այս ողբերգությունը, մենք նաև պատվում ենք հայ ժողովրդի տոկունությունը։ Մարդկության պատմության ամենամութ գլուխներից մեկն ապրելուց հետո վերապրածները սկսեցին կառուցել ավելի լավ ապագա մեր աշխարհի համար։ Քաջությամբ և նվիրվածությամբ նրանք վերակառուցեցին իրենց կյանքը, նրանք պահպանեցին իրենց մշակույթը, նրանք ամրապնդեցին երկրների կառուցվածքն ամբողջ աշխարհում, այդ թվում նաև մեր երկրում։ Եվ նրանք պատմեցին իրենց պատմությունները վստահ լինելու, որ 109 տարի առաջ այսօրը սկսված զանգվածային կոտորածներն այլևս երբեք չեն կրկնվի։ Սամանում է մեր հանդիսավոր ուխտը, այսօր և ամեն օր Միացյալ Նահանգները շարունակելու է պաշտպանել մարդու իրավունքները և հանդես գալ ընդդեմ անանդուրժողականության։ Մենք ատելությանն ու սարսափին շարունակելու ենք պատասխանել հույսով և ապաքինմամբ, և մենք շարունակելու ենք կանգնել բոլոր նրանց կողքին, ովքեր փնտրում են ապագա, որտեղ բոլորը կարող են ապրել արժանապատվությամբ, անվտանգ և հարգանքով։ Հայոց ցեղասպանության հուշահամալիր են այցելել և անմար կրակի մոտ ծաղիկներ խոնարելով ցեղասպանության զոհերի հիշատակն են հարգել նաև Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը և փոխդեսպան Չիպ Լեթինենը։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանությունը Telegram ալիքում գրառում է կատարել։ Ապրիլի 24-ը Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրն է։ Սկում ենք հայ ժողովրդի հետ միասին, ասված է գրառման մեջ։ Հայ ցեղասպանության տարելիցի օրը ոչ սովորական է նաև արդարադատության միջազգային դատարանում։ Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործով լսումների ժամանակ Հայաստանն այսօր ծանրակշիռ ապացույցների ու փաստերի մեծ փաթեթ է ներկայացրել իր առարկությունների ընթացքում։ Մասնավորապես Հայաստանը մեջբերել է ԵԱՀԿ Միսկի խմբի առաջքաշած սկզբունքները և նշել, որ այդ Ադրբեջանն է մերժել գործընթացը և պատերազմ սկսել։ Հայաստանն այսօր դարձյալ ապացույցներով է պատասխանել Ադրբեջանի նախորդ հայտարարություններին։ Եվրոպական դատարանին ու անվտանգության խորհրդին հղումանելով Ադրբեջանը փորձել էր ցույց տալ, թե Հայաստանը օկուպացրել է Արցախը։ Մինչդեռ Եղիշե Կիրակոսյանը այսպես է պատասխանում. Եվրոպական դատարանը երբեք չի վճռել, թե Հայաստանը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղը։ Նույնը կարելի է ասել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի վերաբերյալ, որոնք թյուր ներկայացվեցին Ադրբեջանի կողմից։ Անվտանգության խորհուրդը երբևէ չի նշել, որ Հայաստանը օկուպացնող պետություն է, առավել ևս ագրեսոր։ Այն կողմերին կոչ է արել անմիջապես վերսկսել բանակցությունները հանուն հակամարտության լուծման Մինսկի խմբի խաղաղության գործընթացի շրջանակում, ինչը եւ արել են Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները։ Ի տարբերություն Ադրբեջանը միակողմանիորեն որոշել է, որ ինչպես նախագահ Ալիևն է ասել, մեջբերում պատերազմը անխուսափելի է եւ որ Մինսկի խումբը մահացած է։ Եղիշե Կիրակոսյանի խոսքի մյուս հատվածը վերաբերում է հենց Մինսկի խմբի առաջ քաշած սկզբունքներին, երբ պատասխանում է փախստականների վերադարձի մասին Ադրբեջանի մեղադրանքներին։ Ինչպես Մինսկի խմբի համանախագահներն, այնպես էլ Հայաստանը միշտ պատրաստական են եղել փոխադարձության սկզբունքի հիման վրա ապահովել փախստականների վերադարձը, բայց հենց Ադրբեջանը հրաժարվեց Մինսկի խմբի համանախագահների բանակցային ձևաչափից։ Ավելին, Մինսկի խմբի համանախագահների առաջարկած հիմնական սկզբունքները միայն փախստականների երկուստեք վերադարձին չէին վերաբերում եւ Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածքները Ադրբեջանի վերահսկողությանը վերադարձնելու։ Դրանք է միայն Ադրբեջանը ընտրողաբար ներկայացրել էկրանին։ Համանախագահները կոչ էին անում նաև միջանկյալ կարգավիճակ ապահովել Լեռնային Ղարաբաղի, ինչը կընձեռի անվտանգության ու ինքնակառավարման երաշխիքներ, նաև միջանցք, որ Հայաստանի Հանրապետությունը կկապի Լեռնային Ղարաբաղի հետ։ Նաև վերջնական իրավական կարգավիճակի որոշումն ապագայում իրավաբանորեն պարտադիր կամ արտահայտության միջոցով,
ինչպես նաև միջազգային անվտանգության երաշխիքներ, այդ թվում խաղաղապահ գործողությունների միջոցով։ Ավելին, համանախագահները ի թիվս հիմնարար սկզբունքների ընդգծել էին ժողովուրդների հավասար իրավունքների եւ ինքնորոշման սկզբունքը։ Նման պարագայում դժվար է տեսնել, թե ինչպես կարող է Ադրբեջանի ներկայացուցիչը Սույն դատարանի առջև պնդել, թե միջազգային համայնքը մերժել է ինքնորոշման մասին մեջբերում Հայաստանի կողմից սեփական շահերը սպասարկելու համար մոգոնված պատումը, մեջբերման ավարտ։ Ադրբեջանն իր հայտարարություններում փորձել էր ցույց տալ, թե Հայաստանը էթնիկ զտումներ է իրականացրել եւ դրանք այլ գործողությունների հետ միասին շարունակվել են 30 տարի։ Հայաստանը հերքել է դրան եւ հորդորել դատարանին չընդունել Ադրբեջանի կեղծված փաստերը։ Էթնիկ զտումը 30 տարիների ընթացքում հորինվածք է եւ դա պատասխան է Հայաստանի պնդումներին, նպատակ ունենալով հաղթահարել ակնհայտ դատարանի իրավազորության խոչընդոտները եւ առարկայական եւ ժամկետային։ 94 թվականի հրադադարից հետո ԵԱՀԿ հովանու ներքո միջնորդական ջանքերից հետո Ադրբեջանը ձեռնարկել էր առաջին պատերազմի հետևանքները բանակցությունների միջոցով լուծել եւ դա նաեւ ենթադրվում էր Եվրոպայի խորհրդի անդամ դառնալով։ 30 տարի անց Ադրբեջանը խախտել է այդ պարտավորությունը 20 թվականի պատերազմը սանձազերծելով։ Այսինքն Ադրբեջանը այդ երկար ժամանակ երբևէ չի ցուցադրել իր մտահոգությունները։ Ընդհակառակը երկրորդ պատերազմի ընթացքում ըստ նախագահ Ալիևի վերջ դրվեց դիվանագիտական գործընթացին եւ սա Ադրբեջանի խտրական գործելակերպի բարձրակետն էր, ինչպես նաեւ դրան հետևեցին կոնվենցիայի նոր խախտումներ։ Հայաստանը ներկայացնող փաստաբանական խմբի մեկ այլ անդամ անդրադառնում է Ադրբեջանի կողմից մշտապես կրկնվող այն հայտարարություններին, թե իբր հայկական զինված ուժերը ոչ պաշտպանական նպատակներով են ականներ տեղադրել, նաև բողոքել, թե հայերը ականների տեղադրության վերաբերյալ ճշգրիտ տեղեկություններ չեն տալիս։ Փաստաբանը նաև քարտեզների օգտագործմամբ ու համադրությամբ փաստականորեն հիմնովին հերքում է Ադրբեջանի այդ պնդումները։ Ադրբեջանի ներկայացրած եւ օբյեկտիվ փաստերի համադրությունից էլ ակնհայտ է, որ թշնամու առաջ խաղացումը խոչընդոտող հակահետևակային ականները, որոնք նպատակ են ունեցել պաշտպանել հայկական զինվաճուժերին, չեն կարող որևէ պարագայում ռասայական խտրականության դրսևորում համարվել։ Քարտեզների օգնությանն է դիմում նաև հայկական կողմը ներկայացնող Էլիսոն Մակդոնալդը, երբ պատասխանում է Ադրբեջանի այն հայտարարություններին, թե իբր Լեռնային Ղարաբաղը շրջապատող 7 շրջանների նկատմամբ տարբերակված վերաբերմունք է եղել։ Ադրբեջանը նույնիսկ անվանել է դիտավորյալ կենտրոնացմամբ պատճառված բնապահպանական վնաս իբր էներգետիկայի հանքարդյունաբերության եւ այլ ոլորտներում։ Հիշում եք, որ ադրբեջանցի իրավաբանը քարտեզ ցուցադրեց, նա նշեց, թե դեղին տարածքները նախկին ադրբեջանական տարածքներ են, իսկ մանուշակագույնը էթնիկ հայերն են բնակվել։ Հեկերը կառուցվել են Քելբաջարի եւ Լաչինի շրջաններում, որտեղ ըստ ադրբեջանցիների ամենաբարձրն է տեղումների քանակը։ Աջ կողմում դուք տեսնում եք, որ Հակարի եւ Աղավնու գետերը նույնպես հոսում են այդ տարածքով։ Համադրելով քարտեզները կտեսնեք, որ հեկերը կառուցվել են գետերի երկայնքով։ Գուցե Ադրբեջանը պնդում է, թե այդ գետերի հոսքն է խտրական, կամ անձրև Լեռնային Ղարաբաղում խտրական է գալիս։ Հանքարդյունաբերության անդրադառնալով զարմանալի չէ, որ այն տարածքները, որտեղ Ադրբեջանը պնդում է, թե եղել է հանքարդյունաբերություն, այն տարածքներն են, որոնցում մեծ են եղել հանքահումքային պաշարները։ Այս պարագայում կողմը չի կարող պնդել, թե հանքահումքային պաշարները սփռված են եղել խտրական ձևով։ Սա հայկական կողմի ներկայացրած փաստարկների մի մասն է միայն։ Դատական լսումները կշարունակվեն ապրիլի 26-ին։ Տիսնե Ալագուլյան, Հորիզոնտ։